ԱՄՆ-ում հիվանդությունների վերահսկման կենտրոնի հաշվարկներով այս երկրում թունավորված ծննդամթերքներից ամեն տարի հիվանդանում է յուրաքանչյուր 6 ամերիկացիներից մեկը։ Այս հիվանդություններից այստեղ ամեն տարի մահանում է մոտ 5000 մարդ։ Օրինակ սալմոնելոզ հիվանդության պատճառով խանութներից անցած մի քանի տարիներին հավաքվել են տավարի միսը, սպանախը, լոլիկն ու հավիձուն։ Այդ պատճառով ծննդամթերքները խանութներ հասցնելու համար ԱՄՆ-ի գյուղատնտեսության նախարարությունն ընդունել է ավելի խիստ կանոններ։ Միսն ու թռչնի մսամթերքը խանութներ են հասնում մորթից 24-ից 48 ժամ անց, որի ընթացքում անցնում են պետական տեսուչների կողմից ստուգումներ։ Մասնագետներն ասում են, որ եթե այս օրենքը կիրառվեր անցած 2 տարիներին, ապա խանութներից հետ չէր կանչվի 44 սննդատեսակ։ Իսկ հիվանդ սննդամթերքի վաճառքի արգելումը ավելի դյուրին է, քան դրանք խանութից հետ հավաքելը։ ԱՄՆ-ում սննդամթերքի անվտանգությունը ավելի խստացավ նախագահ Բարակ Օբամայի կողմից հունվար ամսին ստորագրված սննդամթերքի անվտանգության հրամանագրի համաձայն, ըստ որի սննդամթերք արտադրող ընկերությունները պարտավորվում են ապահովել սննդամթերքի այսպես ասած լավ առողջությունը մինչև ստուգումների անցկացումը։ Ինչպես մասնագետներն են ասում, այս որոշման արդյունքում բազում մարդկանց կյանք է փրկվում, սակայն նշում են նրանք, որ օրենքները դեռևս ավելի կատարելագործվելու կարիք ունեն։ Նրանց խոսքերով դեռևս 10 տարի կպահանջվի, մինչև երկրի սննդամթերքի անվտանգության համակարգը կկրի էական փոփոխություններ։ Իսկ մինչ այդ, այս հարցով զբաղվող կազմակերպություններն ու գործակալությունները շարունակելու են հետազոտական աշխատանքները, ինչպես նաև սննդամթերքի հարուցած հիվանդությունների մասին հանրությանը իրազեկելու ջանքերը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։